Շիրակի մարզում, Ախուրյան գետի ափին, թաքնված է հայկական ճարտարապետության ամենավառ նմուշներից մեկը՝ Մարմաշենը։ Վանական համալիրը հիմնադրել է հայոց սպարապետ Վահրամ Պալավունին։ Շինարարությունը սկսվել է 988 թվականին, Սմբատ Բ թագավորի օրոք, և ավարտվել է 1029 թվականին։ Մարմաշենը եղել է Պահլավունիների տոհմական տապանատունը, և հենց այստեղ կաթողիկե եկեղեցու կից ավիրված գավթում է հանգչում սպարապետը, ով զոհվեց 1045 թվականին Դվինի ճակատամարտում։ 11-րդ դարում սելջուկների արշավանքների ժամանակ վանքը ավիրվում է, և միայն 1225 թվականին Զաքարյանների օրոք Վահրամի թոռները Գրիգորն ու Ղարիբը կարողացան նորոգել իրենց պապենական ժառանգությունը։ Մարմաշենը ունի ընդարձակ արձանագրություններ, որոնց մեջ պատմվում է, որ վանքին նվիրաբերվել են գյուղեր ու այգիներ։ Անգամ հայոց թագուհի Մարիամը, Սենեքերիմի դուստրը, նվերներ է տվել վանքին իր պապ Գագիկ թագավորի հիշատակի համար։ Չնայած դարերի փորձառություններին և 88 թվականի Սպիտակի երկրաշարժին, Մարմաշենը մինչև հիմա էլ կանգուն է։ Եկեք Շիրակ և բացահայտեք մեր պատմությունը։